կնոջ իշխելու հատկությունը դեռ փոքրուց գալիս է։ Մենք փոքր տղա երեխա են, որ մեծանում ենք, այդ մամայական խիստ իշխողական դաստիարակչամիջոցներին արդեն դեռ մանկուց ծանոթանում ենք, հա, որ մաման դե բան, տենց իմանալ, այ մաման չիմանա հանկարծ, մամայից վախենալ, ինչ ելնում էր մենակ մաման չիմանա, հիշում եք, տղաներ հատկապես, ով ուզում է իմանա աշխարհի վրա մաման չիմանա, հանկարծ, տենց փոքր ժամանակից մենք կաբլուկի տակ ենք մտնում, ես հասկացել եմ, որովհետև տղա երեխեն մամայի հետ ավելի մոտիկ է, տղա երեխեն մամային ավելի շատ է սիրում, տղա երեխեն մամային ավելի նման է, տղեն մամայից է շատ վախում է, պապայից ինչ վախենաս, անկեղծ, պապան ինչ ա արել, որ վախենաս, չէ, հələ եկեք անկեղծ խոսենք, պապայից ինչ կա վախենալու, պապայի ավտորիտետն էլ ա, էլի մաման տենց արհեստական բարձրացնում, յանի պապա, ոյ, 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 պապատ, որ իմացավ, պապատ, որ էսա եկավ, սպասի հեսա որ հերդ գա, որ գա, էլի վստահ չի որ գալու է, բայց ասում եմ։ Ֆրանսիայում բնակվող սիրելի հանդիսատես, ռետրո ստենդափ ներկայացումը կարող եք դիտել Լիոնում մարտի 14-ին, Փարիզում մարտի 23-ին, Ռեննում մարտի 26-ին։ Շտապեք ձեռք բերել ձեր տոմսերը հետևյալ հեռախոսահամարներով։ Սիրով կսպասեմ ձեզ։